մենք պատկերացրել ենք այսպիսի մի իրավիճակ, որ երկու խաբեբա, այսպես ասած շարլատան աճպարարներ, ֆոկուստիկներ, մեկներ են Հայաստանի հեռավոր գյուղերից մեկը, այնքան հեռավոր, որ Պարսկաստանում է։ Որ վերջի անգամ Երևան է, կուզես ես սորան իշտեր են մուս կողմով էլն է, հետո ջիչ ասես ներքև են ծա են մուս կողմ, հա, որը բոթի վրով, հա, որը ճամպայակ սուպ, հետուր որով են ծա են մուս կողմ, հա, Հա մենք է գնանք Երևան ապրենք, հեն է ամբողջ օրը Ռուզվելտիս հետ եմ ասում, գնանք Երևան, դե չի համաձայնվում։ Դա էտա ճիշտ է լիքսակ են այդ Երևան ապրել ու տեք չի վայ, ետ Երևանում հանգջի վիրուս կա, Սես մարդիկ ձերներ դրուք անգժների, սես մանակիք հան, ու իր թվա, իրանց անգժները ավորգ ծավա, հետ որ եմար սես բարձր խոսան, հելը, հելը, հետ որից ավելի պետար վիրուս կա, գիտես, այդ վիրուսի մար սենց իչոր բամբակներա կոխեն անգժներ, սես չէ չիր պանրի պես սենց իչոր պանագիչի, սես գիչի գիչիկ մտնի ճեբերան, հետո Անդուց հետո չիտեմ դորակ էթա։ Վայ Ռուզվելտը սեգավ, Ռուզվելտը։ Հալա մի անդելի տերեն էթա։ Վալա, բասկսան կելով։ Վարպետ։ Ես երտում են չեղի, սանգի կամ են մնացուկը նիկում պատնեն։ Հալա, Համի դրանք ֆոկուսնիկներ են, թե աչի վրա պարողներ։ Դու ես ֆոկուսնիկը, արա։ Դեպի լարա, ֆոկուսնիկը դրեց, դեպի լարա, հարա, հանի պետի ֆոկուս մոգիս արես, հա? Հենց իմա, դու կտեսնեք նես ֆոկուսներ, որոնցից կապուշանակ դու որ վապշե։ Արա, դու էտ իչ ֆոկուս պտի արես որ, արա պետականներից հետա մենք զարմանակ։ Աշկեր է տղեր կյալ են։ Այդ ինչեր էին անում այդ անխիղջները։ Չկաս։ Այվով որ մածիկ կնիկը սեկավ աշկիս դեմ ընդրեց կնաց։ Ես որ Երևան է, ետ է կատեսա ընդրել են։ Որա պացետ իշտեղ այդ Երևան են, որա սորև։ Արատ է լավելի թերիք։ Կյանքիդ մեզ ճարա մի անգամ Երևան ես եղե երկու ռոպեով երկու տարի պատմես, արա, ձրետ կնրելի։ Ես կեզ է թիչ որ եսի տունում չեղի զանգի կամ մնացածըն պատմեմ։ Տղելավ հետո, երկարը։ Արել է, երել է։ Սարց, պանց։ Այդ ես ֆոկուսներ եք եսի, բրնվեք։ Բրնվեք։ Ես կամ ողտ Երևան էի մացես ես պանչայի տեսել, հորես սարել։
սկզբից ալ չամադանի մեջ է։ Ոշվայն այս ես չամադանը դարդական այի։ Ոշվայն այլ այդ դուք այլ, դու շատ ես հասկանը վոգուզինց, էլ է վակ տևիտ պոպեր վիլդնը։ Շատ ուրախ էի, որ դուք եկել եմ ձեր ցավոտան եմ, ես ես գեղի գեղապետն եմ, ընկեր Ռուզվելտը, Ռուզվելտ Ղևոնդովիչ ձեր համար, ճաթաջելյա, ես կնիկսա Միրանդան, բարև ձեզ, բարևտեմ ես ձեզ, ես Պուտ-Պուտ շորը վաղջիկն էլ Անկանա, ոնց հասկացակ մեր գեղի միակ Պուտ-Պուտ Անկանը։ Ամենի ողորմ։ Այ, ձեր ցավը տանեմ։ Ոնց հասկացաք, առաջի շարքում նստացաք յուղի ինտելիգենցիան։ Երկրորդ շարքում դե նստացա արդեն միջին խավը։ Ձեզ որ բոլորս ուշադիր նայում եք ձեզ, էշտացեք մեզ։ Մայստրո, երաշտություն։ Ոսի համար ինձ պետք է գումար, ու մոտ կա փող, բերեք տվեք։ Ոչ մեկ շարպի տեմին, գյուղապետ է ստեղա, դու պտի տա, գյուղապետ է, ես կտամ, գյուղի բյուջեից ես կտամ։ Չէ ես կտամ։ Դու կտաս, ես կտամ։ Մայրաննա, այո։ Ես պաստորը տասը տարյատու ենց ես բողորը ես տոժատանի է! Նավել է ողորը! Այ, ես է կսեմ որ հերևան կետա մարրև տուրակ են են, են չէ անցի խանդի մեր կացուտա կրծել առավ! Վարադ է լավել է թրիք! Ես պաստոր են ինձ ալս, ես թողարյան տվալ! Նստի տեղը տվալիցավ Իրան են չեց փող տվել, խապ մերից, խապ մերից, խապ մերից, ի աղջիկը բոքս են բենի, խապ մեր, խապ մեր, էտ իրանք
ինքն մսխրփում, իսկական ֆոկուսները կարտերա վնանում։ Հա, կարտերով ֆոկուս եք ուզում, Մարիաննա, կարտերը։ Ինչ պետքա ձեզանից ամենադուխովը, ով։ Ով։ Եթե ասեմ, քանի Ռոզվերտը կացերա Երևանոր կացերա մի հատ տեղ է։ Արա տենեմ եմ, արա։ Արա փոսքսա։ Քերի քարա։ Կարողա տանեմ բարեմ քե։ Չէ, լավա։ Ուրեմն, հենց հիմա դուք ստեղից վերցնում եք մի հատ քարտ։ Ու ես գուշակում եմ։ Հիշեք քարտը։ Փաշեք։ Ամբրեք։ Հիշեցիք։ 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 Երաշտություն, մայստր։ Ես մեծ եմ։ Արդեն դու վեցը։ Ես յոթերն եմ։ Յոթերը։ Խաչինը։ Իմ խաչինը։ Ես դա, ես դա։ Ես խաչինը, ես խաչինը։ Ես գոնե կապիտասը չկա։ Կապիտասը։ Իդե կապիտասը, կապիտասը յանի չկա։ Յանի կապիտասը չկա, կապիտասնա։ Շառնակում ես։ Շառնակում ենք, ուրեմն հենց հիմա։ Ձեր աչքի առաջ կանետանա այս թաշկինակը։ Է, Միրանդացա։ Ուշադի, նայ։ Նայ։ Ձեռներս դատար կան, նայ։ Բանչ կան, նայ։ Բանչ կան, նայ։ Բանչ կան, նայ։ Հանո դիրատը, այ։ Նայ մեզ կանգարս աչքերի մեծ սենց է սարը։ Դրա ֆոկուսը որն է, յանի իշմարես տալի, այ։ Դա ենա հանցած տարի Ստեփանոսը ընտենց ֆոկուս էր անում էր Միրանդային։ Արա ինչ է գնա ստից խոսում, ո՞վ է։ Հաբաց այդ ֆոկուսը նորած մոտ էր անում։ Արա։ Ո՞վ է դա։ Ստից մի քիչ փչացի։ Արի, արի, արի։ Ո՞վ է խոսում։ Արի, լստի խոլա բարի։ Միրանդա այսպես զուլալի է։ Ուտեմ։ Հենց հիմա։ Անետանում այս թաշկինակը երաշտություն։ Ես անետացնեմ։ Բան հենց հիմա ձեր աշկերտ կանետանա Մայրաննան, Մայրաննան։ Մայրաննա, լավ աղջիկ, ես ինչի՞ ես անում։ Քանինդ։ Երաշտություն։ Նայլստեա։ Հալալե։ Մեկ, երկու, երեք։ Հոսում տակը չեսի կտորա։ Եգ եգ մենք էլ ամուզմեն։ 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 Արի, լատ շտատ հել։ Եգ եգ։ Եգ ավարդը։ Հիրեք չորս։ Հնաց։ Չէ, հանցոր չշտատ։ Հա, լատ կացիկ, մի ռոնդա լարի պատը ներևանից։ Այս մի ադել ամուզվեմ էլի։ Այո, հոգնա է, վատ բջնա, ամուսնալ են, ամուսնալ։ Տեսա, լավելի օգնա։ Մայրանը նստի չէ, Մայրանը նստի չէ։ Հենց հիմա երաշտության ներքո Մայրանը կհայտնվի։ Հալալա! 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 Բարի, ի՞նչ ես ելես, բացի զանգեմ սկորը, ա։ Չէ, անուն մեր արվեստի մի զանգի։ Աղջիկ, չի՞ արվեստ, բացի զանգում եմ սկորի։ Թող հազիվ եմ կայանում։ Աղջիկ, ոտի վրա չես կայանում, ասում ա կայանում։ Հարություններ, կայանում եմ։ Բացի զանգում եմ։ Ալո, մի հատ շտապօգնություն էլի ուղարկեք, մի հատ հասցեն ասեմ ուղար։ Արա, ես նոր Երևանից հանգրջի վիրուս եմ բերել, ոչխար Այո, այո,
Շնորհակալություն ենք հայտնում Quiz Accessorize եւ Jennifer խանութ սրահներին։ Համագործակցության համար շնորհակալություն ենք հայտնում նաեւ New Yorker խանութների ցանցին։ Women's Club-ը շնորհակալություն է հայտնում Beauty Fabric գեղեցկության սրահին, մեր աղջիկների աննկարագրելի եւ գեղեցիկ դիմահարդարման համար։ Մեր խորին շնորհակալությունը Melin-ը գեղեցկության սրահին, մեր աղջիկների օրիգինալ եւ շքեղ վարսահարդարման համար եւ իհարկե շնորհակալություն Women's Club-ի ոճաբան եւ դիզայներ Արայի Գաբաջանին։ Ինչպես յուրաքանչյուր լավ բան, այնպես էլ Women's Club-ը ունի իր ավարտը։ Բայց ի տարբերություն մյուս լավ բաների, Women's Club-ը սովորություն է կրկնվելու ամեն շաբաթ ժամը 9-ին Շանթի եթերում։ Այնպես որ կհանդիպենք ցտեսիցը։